Բարև ձեզ, Արեմելյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բանալի ջիջուրը ցանկելու պատճառով հայտնվել է խորդակված նավ։ Լավրովը և Այվազյանը քննարկեն Արցախի վերաբերյալ համաձայնագիրներու իրականացման ընթացքը։ Ռազմական թերության պայմանավորված մինչև 2022 թվականի մարտի 1-ը Արցախի մեջ դիմադրություններ չեն անցկացվիր։ 100 տարի առաջ այսօր Երևանի մեջ դաբալվեցավ բոլշևիկյան իշխանությունը։ Ռուսաստանը, Իրանը և Թուրքիան Սուրիայի հարցով համադեղ հայտարարություն տարածած են։ Համազաս Բաբաջանյանի 115-ամյակը, հարցազրույց Նարինե Շամամյանի հետ։ Արեմեդյան Հայաստանի Վաննա Անքի Մուրադ Եկավարին հարողափի ճյուրերուն ցանկելու հետևանքով խորդակված նավ հայտնաբերվել է։ Նավը տեսնելու համար քաղաքացիները գշտաբեն շրջան։ Ճյուրերու ետքաշվելու հետևանքով իհայտ եկել են նախկին ժամանակվա քաղաքացիներուն պատկանող հողադարածքներ, ցեկնորսական նավակներ, հնագույն ժամանակներուն պատկանող թամբարաններ, ամրոցներու սյուներ, տարբեր մոտիվներով փորագրված քարեր և միկրոբիալիտներ, որոնք ձևավորվել են հազարամյակներու ընթացքին։ Վաննա լիճի ապա մեր տարածքներուն մեջ, որտեղ ճյուրի մագարտակը բարբերաբար գփող գախված եղանակային պայմաններեն համընդհանուր դակացման պատճառով նկատված է անգում։ Նշենք, որ Վանալիջը բադմության ընթացքին միշտ եղեր է քաղաքագրթություններ ու խաչմերուկ և անցումային գետ արևելքի և արևմուտքի միջև։ Փետրվարի 17-ին Ռուսաստանի արտաքին գործոստ նախարար Սերգեյ Լավրովի հրավերով Գարջադև աշխատանքային այցով Ռուսաստանի Թաշնություն այցելել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արա Այվազյանը, կփոխանցե Ռուսաստանի Թաշնության արտաքին գործոստ նախարարությունը։ Հանգամանալից քննարկում տեղի ունեցել է Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարներու 2020 թվականի նոյեմբերի 9-ի և 2021 թվականի հունվարի 11-ի համաձայնագիրներու կատարման բոլոր ասպեկտներու շուրջ։ Հատուկ շեշտադրված է ռազմակերիներու փոխանակման, հումանիտար օգնության, դարաձաշրջանին մեջ տրանսպորտային գաբերու աբաշրջապակման քննարկման վրա, այդ թիվին փոխվարչապետներու մագարտակով երակոմ աշխատանքի խումբի ճանկերու համատեքստին։ Քաղաքնագությամբ արձանագրվել է, որ ռուս-հայկական բազմակողմ թաշնակցային հարաբերությունները, չնայած կորոնավիրուսի համավարակին, կշարունակեն ինտենսիվ զարգանալ իբարորություն մեր երկիրներու և ժողովուրդներու։ Ռազմական թերության պայմանավորված մինչև 2022 թվականի մարտի 1-ը Արցախի Հանրապետության համայնքներուն մեջ դիմ ընդդրություններ չեն անցկացվիր։ Այս մասին հրամանակերը ստորագրել է Արցախի նախագահ Ռայք Հարությունյանը։ Հրամանակերով սահմանվել է, որ գործող տեղական ինքնակառավարման մարմիններու լիազորություններու ժամկետը գերգարացեքվի մինչև նորընտիր տեղական ինքնակառավարման մարմիններու առաջին նիստը։ 1921 թվականի փետրվարի 18-ին Հայաստանի մեջ սկսեցավ հակախորհրդային ժողովրդական շարժումը փետրվարյան ապստամբությունը։ Սակայն իրականության այդ ազգային ազատագրական ապստամբությունը ընդդեմ քաղաքային գարմի ռուսական գայսրության։ Մեկնարկելով Փաշկարնիեն, Թալինեն և Վայոցորեն, ապստամբությունը շուտով գդարացվի նաև Հայաստանի այլ շրջաններու մեջ։ Հայաստանի ռազմական հեղափոխական կոմիտեն գորոշ է ընդունում խորհրդային կառավարության և բանակի ջոկատներու հետ երկու զրահ գնացով նահանջել Ղամարլուի ուղությամբ։ Նահանջի նախորեին լույս 17-ի գիշերը բոլշևիկների Երևանի փանդին մեջ գածնահարել և քնթակահարել են մոտ 40 փանդարյալներու, այդ թիվին ռազմական քորձիչներ, համազասպին և մակետոնին։ Երևան գմտնեն ապստամբ ուժերը, որոնք առաջին հերթին փանդեն գազադեն գալանավորներուն, այդ թիվին Հովհաննես Քաչազնունիին, Համո Օհաջանյանին, Նիկոլ Աղբալյանին, Լևոն Շանթին։ Գազմավորած է նոր կառավարություն հայրենիքի բրգության կոմիտեն, այն գլխավոր է Հայաստանի Հանրապետության վերջին վարչապետ Սիմոն Վրացյանը։ Համաժողովրդական ապստամբությունը ճնշված է 1921-ի ապրիլի 2-ին, երբ Վրաստանի տարածքեն Հայաստանեն գվերաթարնան գարմիր բանակի ջոկատները։ Սուրիայի ճգնաժամի կարգավորման հարցով 15-րդ միջազգային հանդիպման արդյունքներով Ռուսաստանը, Թուրքիան և Իրանը հանդես եկած են համատեղ հայտարարությամբ։ Ըստ հայտարարության գոմերը կշարունակեն կարևորել Սուրիայի մեջ գայունություն և խաղաղություն հաստատելու հարցը, հավելելով, որ հակամարտությունը ռազմական լուծում չունի։ Ռուսաստանի Թաշնությունը, Թուրքիան և Իրանը պայմանավորված են շարունակել համագործակցությունը ԱԱՊԿ-ական խմբավորումներուն թեմ բայկարի հարցով։ Մոսկվան, Անկարան և Տեհրանը դադարել են Սուրիայի նավթի վաճառքենը ստացված եկամուտի աբորինի բռնակրավումն ու փոխանցումը, թեմ արդահայտվելով օդար երկրյա միջամդությանը Սուրիայի սահմանադրական հանձնաժողովի աշխատանքներուն և Թուրսենա նորավարդի վերջնաժամկետի բարդատրոմանը։ Ռուսաստանի Թաշնությունի և Իրանի բայկարը ԱԱՊԿ-ական թեմ հասկանալի է, բայց Թուրքիայի բայկարը խիստ կասկածելի։ Մասնավորապես Արցախյան վերջին պատերազմի Ադրբեջանի գոմե ԱԱՊԿ-ի ճերու ներքրավմամբ, որոնց տեղափոխումը հակամարտության կոդի գիրականացներ Թուրքիան, նման ԱԱՊԿ-ական թեսանդ Թուրքիան գիրականացնել Լիբիայի և Սուրիայի մեջ հյուսիսին։
Համազաս Խաչատուրի Բաբաջանյանը ծնած է 1906 թվականին Հյուսիսային Արցախի Խաչի Սարքյոյին մեջ։ Հաջախել է ծննդավայրի դպրոցը։ 1925-ին ընդունվել է Երևանի Միասնիկյան անվան ռազմական դպրոցը։ 1938-ին նշանակվել է Քնթի հրամանատարի դեղեկալ, մասնակցել է ֆիննական պատերազմին Ձարա Երեգովգասյան ռազմական օգրուքին մեջ որպես Քնթի հրամանատար։ 1941-42 թվականներուն մասնակցել է Վիտեբսկ, Սմոլենսկ, Ելնիա քաղաքներու հարավային ռազմաջագադի գործողություններում։ Եղեր է մեկենայացված կորպուսի բրիգադի հրամանատար։ Տենստրիկետանցման ժամանակ հրամանատարական հմուտ գործողություններու համար արժանացել է խորհրդային միության հերոսի գոչման։ Պատերազմեն երկավարդել է ռազմական ակադեմիան, եղել է Օդեսայի ռազմական օգրուքի զորքերու հրամանատար, զրահանգային զորքերու ակադեմիայի պետ, ԽՍՀՄ թանգային զորքերու պետ, 1975 թվականին շնորվել է զրահանգային զորքերու գլխավոր մարշալի գոչում, վախճանել է 1977 թվականին Մոսկվայի մեջ։ Western Armenia TV եթերով Հայաստանի Հանրապետության Գիտություններու Ասկային Ակադեմիայի Հնագիտության և Ասկագրության Ինստիտուտի գրծեր գիտաշխատող ասկագրագետ բարերու հետազոտող Նարինե Շամամյանը ներկայացուց հայկական ռազմաբարերու կառուցվածքը, նշանակությունը և այն պատմական ժառանգությունը, որը գա այսօր։ Անդրադարձավ ռազմաբարերու հոգեբանական առանձնահատկությանը, ինչպես նաև այն բառատեսակներուն, որոնք կհանդիպին հայ կինեմատոգրաֆիայի և հայ քրականության մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն անսամբլ Այլոթի Արջանը ստեղծագործությունը։ Այ աղջի, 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 Այլոթի Արջան, այ տղա, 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 Ջանլոթի Արջան, ես եմ ձեր տան փեսացում, Այլոթի Արջան, ես եմ ձեր տան հասնացում, Ջանլոթի Արջան, Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։